Հաստ է այդ մարդկանց համար Հայաստանը այսօր օդ ու ջրի նման որպես անկախ սուբյեկտ անհրաժեշտ է։ Մենք սա գիտակցում ենք, թե չէ, բայց իմիջիայլոց այդ երկու պետություններն էլ իրենց մեկը հազարամյա պատմությամբ, մեկը 5000-ամյա պատմությամբ ցույց են տվել, որ եթե ինչ որ մեկի շահերի հետ իրանց շահերը 100%-ով համընկնում է, բայց այդ շահը չի գիտակցում, մյուս կողմը իրան ավելի խիստ է պատժում, քան որևէ մեկի։ Հիմա եթե մենք գիտակցենք բնական մեր շահերը համընկնում են եւ դրանով իսկ կհամագործակցենք մեր շահերի տեսանկյունից, փառք Աստծո, դա մեզ կբերի փրկություն։ Եթե չենք գիտակցի սա եւ կփորձենք մեր տարածաշրջանում օտարների շահերը ներկայացնել, որը մեր շահերի հետ չի համընկնում, կպատժվենք եւ նրանց կողմից եւ մեր ռազմավարական գործընկերների, նորից եմ կրկնում, որոնց շահերը բնականից համընկնում են այսօր Հայաստանի Հանրապետության շահերի։ Կգիտակցենք բնականաբար այդ հյուսիս-հարավ միությունը, որ մենք միշտ դրա մասին խոսացել ենք, եթե այդ միությունը կայանա, դա Հայաստանի համար ոչ միայն զոնտիկ է անվտանգության, այլ միջուկային զոնտիկ է, այլ տնտեսական զոնտիկ է, քաղաքական զոնտիկ է։ Այսինքն 100%-ով Հայաստանին ապահովագրելու է վերացումից, հակառակը չէ, մյուսը նախատեսում է Հայաստանի վերացումը, որպեսզի թուրքական աշխարհը միավորվի։